Արուն ջան, այս փողոցը, այս խաչմերուկը Նիկոլի Մահաբեր խաչմերուկն է։ Մարդիկ, ովքեր տարիներ առաջ հպարտանում էին, որ կարմիր լույսի տակ պետք է կանգնեն, պետք է սովորական քաղաքացու նման իրենց պահեն, Սոնային և ով իր կրծքի տակ երեխա էր կրում, վրաերթի ենթարկեցին ու մի վայրկյան նույնիսկ չկանգնեցին, մի վայրկյան։ Ավելին, մարդասպանը ազատության մեջ է, սա ուղղակի աններելի է։ Նորից ցավակցության խոսքը պետք է հղենք Սոնայի ընտանիքի անդամներին։ Եվ ես խնդրում եմ ծաղիկներ խոնարհենք և լռությամբ արագ շարժվենք։